Բանակային կյանքն առավել լավ ճանաչելու եւ ուսումնասիրելու նպատակով մեր հանրապետության դպրոցներում ավելի մեծ ուշադրության են արժանացնում նախնական զինվորական պատրաստություն առարկայի դասավանդմանն ու մեթոդիկային։ Սա հնարավորություն է տալիս աշակերտներին ել ավելի ճիշտ պատկերացում կազմել զինվորական առօրյայի եւ ռազմական գործի մասին։ Մեր հաջորդ տեսանյութը իրական դպրոց կրթական համալիրի մասին է, որտեղ դերաշակերտական տարիքից հատուկ մարտախաղի միջոցով պատանիներին ծանոթացնում են զինվորական գործին եւ ռազմական գիտելիքներ փոխանցում, այդպիսով դասիրակելով մարտունակ քաղաքացիների եւ նրանց պատրաստելով զինվորական ծառայությանը։ Այս կոճակը սեղմվում է ու ականը գործարկվում է ռադիոհանգույց նշանը կուարկեսով ծրագրին, ու արդեն ծրագրում այս ականը համարվում է պայթուց։ Ականի պայթունն իրական մարտական գործողություններին մոտեցված մարտախաղի բաղադրիչներից է։ Մարտախաղն արտասահմանյան փորձից ընթորինակվել եւ հատուկ կրթահամակարգով դպրոցի սաների ջանքերով տեղայնացվել է Հայաստանում, ինչի շնորհիվ աշակերտները ծանոթանում են ռազմարվեստին։ Հիմնական խնդիրը, որ լուծում է մարտախաղը, դա այն խնդիրն է, որը ծառացած է բոլորիս առջև, քանի որ ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որ պետք է ամեն պահի պատրաստ լինենք պաշտպանվելու։ Դրա նպատակով նմանատիպ խաղային իրավիճակներով կարողանում ենք մարզել և հոգեբանորեն, և ֆիզիկապես խաղի մասնակիցներին, և որքան ավելի պատանի հասակում, այնքան ավելի հնարավորություն կա, որ հետագայում արդեն ամբողջ ազգաբնակչությամբ ներգրավենք մեր երկրի պաշտպանությանը։ Աշակերտները նախապես բաժանված թիմերով հատուկ նշանակության զինվորական գործողություններ են իրականացնում։ Զինվում են ռազմական գիտելիքներով և դառնում են ֆիզիկապես կոպված զինծառայությանը պատրաստ քաղաքացիներ։ Մարտախաղը մարտին մոտ զորախաղ է, որը իրական մարտից տարբերվում է միայն նրանով, որ իսկական զենքերի փոխարեն լազարային զենքեր են, իսկ հագուստը հատուկ նախագծված այնպես, որ վրան կան լազարային ընդունիչներ։ Երբ լազարով գրագում ենք, լազարային զենքով գրագում ենք, ընդունիչները վերցնում են եւ համակարգի միջոցով մասնակիցը հոսանքը հարվում է եւ այդպես հասկանում ենք, որ վիրավորվել կամ զոհվել է։ Մարտախաղի մյուս բաղադրիչը ականաձերծումն ու ականապատումն է, որոնք աշակերտներն արդեն բաց դաշտում են իրականացնում։ Ձեր թիմը պիտի ականը տեղադրի այնպես, որ հակառակորդը չհասցնի ձեզ խոցել, շրջանաձև պաշտպանություն եք իրականացնում և ձեր ականապատող ընկերները սկսում են տեղադրել ականները։ Մեկնարկեցի։ Մինչ գործողություններ իրականացնելը ականապատման ենթակա տարածքում անոթաչիով հետախուզվում է տեղանքը, թշնամուն հայտնաբերելու նպատակով։ Ալեքսանը, որն այդ պարտականությունն է ստանձնում, դպրոցում սովորում է ճարտարագիտության բաժնում։ Հարվածային և հետախուզական անոթաչու թրջող սարքեր է մոդելավորում և գործարկում իրականացնում։ Տղայի հեռանկարային նպատակն է նպաստել հայկական ռազմարդյունաբերության զարգացմանը։ Ես որոշել եմ շարունակել այս ինժեներյան ռազմարդյունաբերական ոլորտը, քանի որ մեր երկիրը պատերազմող երկիր է և դա մեզ պետք է, ուզում եմ մեր երկիրը մաքսիմալ զարգացնել և փոքր վաղթանից ոնց որ սեր եմ ունեցել ամեն ինչի նկատմամբ։ Ըստ խաղի կանոնների, մարտիկները սահմանված ժամանակահատվածում ականապատում են դաշտը, որից հետո հաջորդ թիմը ականաձերծում է։ Կենտրոն 1-ին։ Կենտրոնը պատում է։ Ականները ականաձերծված են։ Կենտրոնն ընդունեց։ Խաղը հատկապես կարևոր է դպրոցում ուսանող նախազորակոչային տարիքի պատանիների համար, որոնցից մեկը Ռոմանն է։ Նա հաջորդ տարի ծառայության կզորակոչվի ռազմական գիտելիքներով զինված և բարձր ֆիզիկական պատրաստվածությամբ։ Բոլորից վարձն է ծառայել հանուն հայրենիքի, յուրաքանչյուր հայ տղա իրեն հարգող տղա պետք է ծառայի, օգուտը տա իր հայրենիքին։ Մասնակցել եմ զորավարությունների, ինչը ես կյանքում չէի գտնի, ինձ թվում է ոչ մի ուրիշ ուսումնական հաստատությունում։ Ամեն ինչ էլ սովորել ենք, որը ինձ արդեն շատ բանակում պետք կգա։ Դպրոցում պարբերաբար իրականացվող վարժանքները նույնպես միտված են աշակերտներին ռազմական գիտելիքներով օժտելուն։ Գևորգը, որը նույնպես մի քանի ամսից հայկական բանակի զինվոր կդառնա, այս զորավարժությունների ընթացքում կապավոր է եղել և մասնակիցների միջև կապ է ապահովել Երևանից Արտամետ։ Սարերում բաց զորավարժություն ենք անում, սովորում ենք տարբեր մարտական ինչ-որ տեխնիկաներ, այդ ամեն ինչը կիրառում ենք, հասկանում ենք որտեղ ինչ պետք է անենք, ինչ իրավիճակներում կարելի է հայտնվել, իրավիճակներից դուրս գալու ձևերը, ստացած գիտելիքների հիման վրա, քանի որ այդ ամեն ինչի մեջ եղել եմ, այդ ամեն ինչի միջով անցել եմ, զինվորական համազգեստ կրել եմ, ինձ պատրաստ եմ համարում, որ գնամ իմ ունեցած, իմ ստացած գիտելիքները արդեն
Իտանիայում համարում բանակում օգտագործելու համար։ Իրական դպրոցի հիմնական ուղղությունը բարձր տեխնոլոգիաների ոլորտն է։ Հիմնական նպատակը հայերենի ռազմարդյունաբերության համար որակյալ կադրերի պատրաստումը, բայց դրան զուգահեռ դպրոցում մեծապես շեշտադրված է ռազմահայրենասիրական կրթությունը, հայեցի դաստիարակությունը և ազգային մշակույթի ճանաչումը։ Ծանոթանում ենք գրաբարին, կարդում ենք, սովորում ենք կարդալ։ Ամենակարևորը, այստեղ սովորում ենք ազգային երգեր և պարեր։ Կարծում եմ, եթե մարդ գիտի իր մշակույթը, ճանաչում է իր մշակույթը, ինքը գիտի ինքն իրեն։ Դպրոցի առաքինությունն ու գաղափարախոսությունը կրթել սոցիալապես պատասխանատու քաղաքացիների մեր երկրի համար, ու որոնք որ գիտեն, թե որտեղից են եկել և ուր են գնում, ու ունենան սեփական իրենց տեսակը։ Քաղաքացիներ, ովքեր տեսնում են շրջակա միջավայրում հենց իրանց կողքի խնդիրները և փորձում են ու լուծում են այդ խնդիրները։ Դպրոցի շրջանավարտ երկու հայորդի Էդգար Մհերյանը և Սերյոժա Խաչատրյանը հենց այստեղ ստացած ռազմահայրենասիրական դաստիարակության և անմնացորդ նվիրումի շնորհիվ Արցախյան 44-օրյա պատերազմում չեն խնայել կյանքը, աննահանջ պայքարել են հանուն ազգայինի և հայրենիքի, իրենց սխրանքով համալրելով հավերժ զինվորների շարքերը։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ